Գիտեք, ես օրինակ ոչ մի կերպ չեմ հասկանում ընդդիմադիր այն ուժերին, որոնք իրենց քաղաքականությունը ձևավորում են ատելության վրա, իշխանության հանդեպ լոկ ատելությամբ։ Այդպես քաղաքականություն չի լինի։ Իհարկե։ Ես չեմ ասում սիրել նրանց, խոսքը դրա մասին չի։ Այդ ատելության վրա քաղաքական պրոցես զարգացնել, կներեք, դա նշանակում է տապալել ողջ քաղաքական զարգացումների ընթացքը։ Պետք է կոնցեպտ, ծրագիր։ Քո քաղաքացին պիտի քեզ լսի, ասի լսի, սա ոնց որ թե լուրջ մարդ է, ոնց որ թե սրա ասածը կարող է իրականություն դառնալ։ Առաջնորդը Եվ քո հետևից կգնան։ Առաջնորդը ընդդիմադիր, թե ոչ ընդդիմադիր իշխանական, մի առանձնահատկությամբ է արտահայտվում, դրսևորվում, միավորման կարողությամբ։ Ցանկացած պարագայում, եթե որևէ մեկը բզկտում է, իր ժողովրդի հանդեպ դրսևորում է բաժանիր, որ իր սկզբունքը, ինքը արդեն դավաճան է։ Առաջնորդը նա պետական մտածողություն ունի նա, ով կարողանում է սարքել մեկ միավոր, մեկ ամբողջություն։ Մենք պետության մասին ենք, քաղաքականության մասին չենք։